Բարև ձեզ, սիրելի հեռուստատեսի տողներ։ Եթերում մանկական երկիր հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Ստուդիայում են Էլեն Սարգսյանը և Նորայ Շողիկյանը։ Լիսբոն 5-ի տղաները, որոնց խրանքի մասին մենք պատմել ենք մեր նախորդ թողարկումներում, ունեին բազմաթիվ նպատակներ, բայց մի օր որոշեցին անել այնպիսի բան, որը ցնցեց Լիբանանահայությանն ու ողջ աշխարհի հայությանը։ Մարիամ Գրիգորյանը ներկայի եղել մեր գործընկերուհի Թամարա Գասպարյանի բեմադրած ներկայացմանը։ Զոհաբերություն, որը արդարության համար էր, իսկ այդ արդարությանը ձգտում է ողջ հայ ժողովուրդը, բայց նման զոհաբերություն քչերը կանեին։ Այսօր համազգային թատրոնում յուրօրինակ ներկայացում է։ Ավագ դպրոցի աշակերտուհի Թամարա Գասպարյանը դաշնակցության պատանեկան միության անդամ է։ Մեկ ամիս առաջ ընկերներով զրուցելիս որոշեցին, որ պետք է ներկայացնեն 30 տարի առաջ Լիսբոնում հանուն-հայ դատի իրենց կյանքը նվիրաբերած 5 հայ երիտասարդներին. Վաչե Տաղլյան, Սեթրակ Աճեմյան, Սիմոն Եահնյան, Արա Քրչլյան և Սարգիս Աբրահամյան։ Այս անունները մոռանալն անկարելի է։ Հայրենիք, հայրենասիրություն։ Յուրաքանչյուր հայի համար այս բառերը առանձնահատուկ նշանակություն ունեն, բայց դժբախտաբար ոչ բոլորն են հասկանում այս բառերի իմաստը։ Թամարան սկզբում չէր էլ պատկերացնում, որ սցենարը ինքն է գրելու, բայց քննարկումից տպավորված գնալով տուն վերցնում է թուղթն ու գրիչը և սկսում գրել։ Նախական մտքից եկավ ու որոշեցի հենց տղաների կյանքի վերջին օրերը ներկայացնել, թե իրենք ոնց ստացան այդ հանձնարարությունը ու ենթագիտակցորեն, որ հրաժեշտ էին տալիս իրենց ծնողներին ու հարազատներին։ Բնականաբար ծնողներն ու հարազատները տեղյակ չէին այդ ամենի մասին, սակայն նրանք իրենց մեջ կարծես հրաժեշտ տվեցին ու հանուն հայ դատի զոհվեցին։ 1983 թվականի հուլիսի 27-ին 5 հայ երիտասարդները Պորտուգալիայի մայրաքաղաքում գրավեցին թուրքական դեսպանատունը և որոշ ժամանակ անց պայթեցին այն, ածխակույտի վերածելով նաև իրենց։ Սա ազնասպանություն չէր, ոչ էլ խելագարություն, այլ գերագույն զոհաբերում ազատության շիրիմին։ Պատանիների հետ մեծ ոգևորությամբ աշխատել է տաղանդավոր դերասանուհի Արևիկ Սանթրոսյանը, ով ներկայացման բեմադրիչն էր։ Դերասանուհու խոսքով պատանիներն իրենց հավատն ու նվիրվածությունն ունեն իրենց մարմնավորած կերպարների հանդեպ։ Ես աշխատեցի շատ ձերք չտա որպես բեմադրիչ սցենարին, ուզեցի, որ դա լինի իրենց սրտով, իրենց մտահղացմանը, շատ ձեռք չտվեցի, կատարեցինք բեմադրական աշխատանքներ։ Պետք է ասեմ, որ իհարկե խաղացողները իրենք ուղղակի երիտասարդական միության անդամներ են, դերասաններ չէին, մի քիչ դժվար էր, բայց ամեն դեպքում ինչ-որ բանի հասանք, որովհետև իրենք երիտասարդները արդեն իրենց հավատն ունեն, իրենց նվիրվածությունն ունեն։ Ես միշտ ասում էի, որ դուք ինչ-որ բանով տարբերվում եք մյուսներից, որովհետև դուք ընտրել եք այս ուղին։ Եվ մենք հայտնվեց անքոս Լիբանան։ Հայ բարի է, իսկ թուրքը չար, բայց միևնույն է, հայրը որոշչապով լուծել եմ ռեժը։ Գերծինք պայքարել մինչև վերջ։ Գերծինք։ Հայորդիները ծնվել էին Լիբանանում, բայց դաստիարակված էին Գևորգ Չաուշի, Ծրոյի, Նիկոլ Դումանի ու մյուսների հայրենասիրական ոգով։ Հետագայում Արցախյան պատերազմին մասնակից մարտիկները պետք է ոգեշնչվեն քաջերի կատարած գործերով։ Հերոսների կերպարները մարմնավորող պատանիները փորձում էին ամեն կերպ ներկայացնել տղաների ապրած վերջին օրերը, նրանց հոգեվիճակն ու զգացմունքները։ Սա նրանց առաջին բեմականացումն էր։ Դերասանական վարպետության չեն տիրապետում, բայց նման դերեր կերտելը պարտավորեցնող է։ Պարտապես նրա այնքանով, որ նոր սերունդը պետք է ճանաչի բոլորին ու իրենց գործի շարունակողը լինի։ Հեշտ էլ այնքանով, որ կերպարի, ասենք, բնավորությունը ես գտել եմ, որ իմ բնավորության նման է ու հեշտ էր մարմնավորելը։ Ցավալի էջ է հայոց ցեղասպանությունը, բայց ավելի ցավալի է այն, որ այսօրվա երիտասարդներից քչերն են տեղյակ Լիսբոն 5-ի տղաների մասին, որը մեծ սավ է պատճառում նրանց ժամանակակիցներին։ Մարիամ Գրիգորյան, Հովհանես Քյոսեյան, Մանկական երկիր։ Իսկ Ախալ քաղաքի եւ Ախալ ցխայի փոքրիկներին հայերեն, հայոց պատմություն եւ հայկական երգեր սովորեցնելու համար հայ երիտասարդները ժամանել էին ԱՄՆ-ից։ Նրանք կաշխատեն փոքրիկ իրենց հայրենակիցների հետ ճամբարում, ինչպես անցյալ տարի, եւ կօգնեն հայկական միջավայր ստեղծել հայ փոքրիկների համար Վրաստանում։ Պատմում է Անի Մանուկյանը։ Ախալ քաղաքի երիտասարդական կենտրոնում բացվել է մանկապատանական ճամբար, որն անցկացվում է Հայ օգնության միության, ԱՄՆ-ից ժամանած երիտասարդների և անհատ բարերարների ջանքերով։ Թեև ճամբարը կազմակերպվում է երիտասարդական կենտրոնի շենքում, երեխաները հնարավորություն ունեն 13 օրվա ընթացքում մասնակցել դասընթացների և արշավների։ Ընդհանրապես բոլորս շատ ուրախ ենք ներկա գտնվելու ջավախ, անոնք, որոնք անցյալ տարի եկած էին, անհամբեր էին գալուս գեղեցիկ լեռները դեսնելու ու օդը շնչելու ջավախքի, գծրակրենք երկու
բդույթ։ Հուսով ենք, որ մգարնանք էլ թուրս, միան խաղալու թուրսը, էրտանք մոդագա քյուղերը, ու երկու հավելյալ բդույթներ ունինք, որ գծրակրենք, թե վստահ չենք, եթե պիտի կարողանանք ներ, մեր թիվերը որ մանավան շատ ցան, քիչ մի դժվար գլի, բայց անպայման գուզենք բզիկները դանիլ թուրս։ Տասերը լանհոս, բայց ընդհանրապես ելենք թուրս, շենքեն թուրս։ Ճամբարի բացման ժամանակ երեխաներին օրնել է Տեր Տաթև քահանա, Տեր Մարուկյանը։ Ճավախքում ապրող երեխաների համար նման հավաքը ունի մեծ նշանակություն, քանի որ այստեղ նրանք ունեն ոչ միայն հանգստանալու հնարավորություն, այլև սովորելու հայոց լեզու և հայոց պատմություն, հայկական պարեր ու երգեր։ Հայաստանի Հայօգնության Միության մշտական ծրագիր է դառնում արդեն նաև Ճավախ ճամբար ծրագիրը։ Երկրորդ տարին է կազմակերպվում և Ախոցխայում և Ախոքալակում։ Ճամբարներն անցկացվում են իհարկե հիմնականում երիտասարդական կենտրոնների շենքում, բայց խաղերը, շրջապտույտները կազմակերպվում են տարածաշրջանի տարբեր վայրերում։ Շնորհակալ ենք Ամերիկայից ժամանած մեր երիտասարդներից, որ կարողանում են ժամանակ տրամադրել մեր ջավակցի փոքրիկներին։ Ճամբարի այս ծրագիրն առաջին անգամ իրականացվել է անցյալ տարի, բայց կազմակերպիչները խոստանում են, որ կլինի շարունակական, հատկապես եթե հաշվի առնենք, որ հետաքրքրությունը երեխաների շրջանակներում մեծացել է։ Այս տարի շատ ավելի երեխաներ են հավաքվել։ Անի Մանուկյան, Հակոբ Ասլանյան, Աղասի Մելքոնյան, Մանկական երկիր։ Ասպետ ճամբարը գործում է արդեն 6 տարի։ Այն անգամ է սիրվել դպրոցականների շրջանում, որ ամեն տարի ավելանում է ճամբարում լինելու ցանկություն ունեցող տղաների թիվը։ Ասպետ ճամբարում տղաները ակտիվ հանգիստ են անցկացնում, կոփվում և ծանոթանում ռազմարվեստին։ Ասպետ ռազմահայրենասիրական ճամբարն Արցախում այս տարի բացվեց արդեն 6-րդ տարին։ Դա մի ճամբար է, որը հնարավորություն է տալիս ավակ սերնդի սաներին նախորոք ոչ միայն ծանոթանալ բանակային կյանքին, հմտանալ ռազմարվեստի մեջ, այլև ամառն անցկացնել հաճելի ու ձեռք բերել նոր ընկերներ։ Ճամբարին մասնակցում են պատանիներ Արցախից, Հայաստանից ու Սփյուռքից։ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախարարը նկատել է, որ այդ 6 տարիների ընթացքում ճամբարին մասնակցած տղաները հեշտությամբ են ծառայում բանակում, հմուտ են և իրենք են սկսում սովորեցնել բանակային կյանքին իրենց հասակակի զինվորներին, երբ գնում են բանակ։ Դուք պիտի կարողանաք միասին խնդիր կատարել։ Առանձին ամեն մի անհատի պատրաստությունը դեռևս չի նշանակում հաջողություն։ Բանակում իհարկե դուք ծառայության ժամանակ կծանոթանաք և այստեղ արդեն դուք կազմված կազմած եք դասակի շարքերում, հաղթանակ են գտնում ոչ թե անհատները, այլ հաղթանակ է գտնում ջոկը, դասակը, գումարտակը, ստորաբաժանումը, զորամասը։ Ասպետ ճամբարը սովորաբար բացվում է մեծ հանդիսավորությամբ։ Մասնակից աշակերտներին այցելում են Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախարարը, ազգային ժողովի նախարարը և շատ պաշտոնյաներ։ Տղաները վստահ են, որ այս ճամբարին մասնակցելով իրենք ավելի պատրաստ կլինեն ապագայում պաշտպանելու հայրենիքի սահմանները։ Խոստանում ենք ձեզ, որ պատրաստ ենք ծառայել Արցախին, տան մեր պարտքը անուն հայրենիքի, չմոռանալով մեր պապերի և ծնողների կատարած արիությունը Արցախյան պատերազմի ժամանակ։ Միասին լինելը և միասին հաղթելը տղաներն այստեղ են սովորում, ինչը շատ կարևոր է նրանց ապագա հաջողությունների համար։ Լուսինե Թորոսյան, Նարեկ Սահակյան, Հովիկ Առաքելյան, Մանկական երկիր։ Քոլատակ զբոսաշրջային ճամբարը կազմակերպել են նորաստեղծ ԼՂՀ Սպորտային զբոսաշրջության ֆեդերացիան և ապագա սերունդներ հիմնադրամը, պաշտպանության բանակի և Base Metals ընկերության աջակցությամբ։ Ճամբարը երեխաներին կկոփի և կպատրաստի կյանքի հավանական դժվարություններին։ Ներկայացնում է Ալիսա Մելքոնյանը։ Լեռնային Ղարաբաղի Քոլատակ համայնքում կազմակերպվել է մեկ այլ ճամբար, որը ևս նման է բանակային կյանքին, միայն թե մոտ է հետախույզների վարժանքներին։ Այստեղ երեխաները բավականին հետաքրքիր պայմաններում սովորում են ապրել անտառում, սար բարձրանալ, անտառային պայմաններում ապրել վրաններում։ Դա հատկապես դուր է եկել Մոսկվայից իր հասակակիցներին միացած Վալերի Սարգսյանին։ Самое интересное здесь это то, что мы живём вот как бы Ամենահետաքրքիրն այն է, որ մենք ապրում ենք ոչ տնային պայմաններում, այլ վրաններում։ Էքսկուրսիաներ ենք անցկացնում, լեռներ բարձրանում, եղել ենք ուշի կանապատում, ծրագրել ենք վաղը բարձրանալ կաչաղակաբերդ։ Ճամբարին մասնակցում են երեխաներ Արցախից եւ Հայաստանից։ Նրանք հասցրել են ընկերանալ ու սիրել Արցախի բնությունը։ Այստեղ կոփվում ենք, պատրաստվում ենք ապագա զինվոր դառնալ։ Այստեղ լավ է լի ամեն ինչ։ Եվ ուտելիքը ռեժիմով, եւ առավոտյան այդ պատրաստությունը։ Ամեն ինչ շատ լավ է, թե ուտելիքը, թե զբաղմունքը, այստեղ ավելի հանգիստ է, կտրվում ենք աշխարհի
Հայաստանի աշխուժությունից հանգստանում ենք մեր համար։ Այստեղ շատ եւ շրջապատն է լավ եւ միջավայրը, նաեւ շատ լավ մարդիկ են։ Առաջին անգամ եմ Արցախ գալիս, հիացած եմ թե մաքրությամբ, ամեն ինչով։ Ճամբարը կազմակերպվում է արդեն երկրորդ անգամ։ Դրան աջակցում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակը, Պես Մոթորս կազմակերպությունը, նորաստեղ Զբոսաշրջային ֆեդերացիան եւ իհարկե Հայաստանի արտակարգ իրավիճակների նախարարությունը։ Մեր ամենից գլխավոր գործը այդ երեխաների ճամբարում անվտանգությունն է, արշավների ժամանակ հենց ճամբարի մեջ ու դրա այդ միաժամանակ իրանց ուսուցումն է, տուրիստական ինչ-որ էլեմենտների, ալպինիստական էլեմենտների, այլ մեկ էլ անտառում ավտոնոմ ռեժիմ ապրելու ձևը։ Ճամբարները բացի ընկերանալուց կոփում են ու իրենց ձեռք բերած գիտելիքները հետագայում կկիրառեն կյանքում, բանակում։ Հնարավոր է ընտրեն նաև այնպիսի մասնագիտություն, որը օգտակար կլինի իրենց և շրջապատին։ Ալիսա Մելքոնյան, Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, Մանկական երկիր։ Մանկական երկիր հաղորդաշարի հերթական թողարկումը ավարտվեց։ Մենք կհանդիպենք օգոստոսի 10-ին։ Ցտեսություն։